Բարև ձեզ, եթերում հրապարակումն է, թե ինչ ենք պատմելու այս հաղորդմանը, նախ կարճ մի քանի տողով։ Նորատունք հեկտարներ, որ անտառ կդառնան 40 տարի անց Հայ անտառում ավարտում են աշնանային ծառատունկը։ Զգուշացեք ցանցահեններից, կիբերհանցագործություններից պաշտպանվելու մասին հարցազրույց տաղավարում։ Քաղաքացիների հարցերը պաշտպանության ոլորտից նախարարն ու պատգամավորները եթերում անդրադարձել են բարձրաձայնված խնդիրներին։ Եվ վարչապետի գավաթ պատանի լողորդներին, 2 տարեքային խմբով կայացել է դպրոցականների լողի մրցաշարը։ Նախորդ շաբաթվա ընթացքում հանրապետության 7 մարզի տարբեր տարածքներում, բուսածածկ ու խոտածածկ հատվածներում արձանագրվել են խոշոր հրդեհներ, այդ թվում Դիլիջան քաղաքին հարակից անտառներում։ Հրդեհաշիջման աշխատանքներում ներգրավվել էին լայնածավալ հրշեջ փրկարարական ուժեր։ Կրակի դեմ պայքարի համար տարբեր միջոցներ են կիրառվել, այդ թվում ուղղաթիռ։ Հրդեհները մարվել են, ընթանում են վնասի գնահատման աշխատանքներ։ Խնդիրներից խուսափելու համար պետք է պահպանել հրդեհային անվտանգության կանոնները, կրակ կամ ծուխ նկատելիս անմիջապես ահազանգել 911, երկարաժամկետ կտրվածքով նաև ծառ տնկել ու ավելացնել կանաչապատ հեկտարները։ Այս տարի Հայ անտառ պոակը գարնան ու աշնան ծառատունկերի համար ընտրել էր 700 հեկտարից ավելի տարածք, 170-ում ծառերը տնկվել են պետբյուջեի ֆինանսավորմամբ։ Սոճի, կաղնի, կեչի, թխկի, նաև մրգատու։ Ծառատեսակներն ընտրել են տարածքին, կլիմային, հողին համապատասխան։ Կանայք արձականի լեռներում անտառ են տնկում, Հրազդանի անտառ տնտեսության աշխատակիցներ են։ Ծերունդները, որ կան, վայել են մեր կանանց բնությունն ու թթվածինը։ Սերմից տնկի իրենք են աճեցրել, անտառ հիմնում են շարք, մետր հեռավորությամբ։ Հակարմատային համակարգով սոճի ենք տնկում ու դենց հաշվարկով։ Կաղնի, հացենի, խնձորենի, սոճի ու սենց հերթականությունով։ Գադիկի արտեր կոչվող այս տեղամասում ժամանակին ցորեն են աճեցրել, անտառամերձ լերկ տարածքում տնկված ծառերը կաճեն ու սաղարթ կգցեն, կավելացնեն կանաչապատ հեկտարները։ Գլխավոր ծառատեսակն այստեղ արժեքավոր կաղնին է։ Տարածքի 1 հեկտարի վրա 50%-ը պետք է գոնե գերակշռի գլխավոր ծառատեսակը։ 1 հեկտարի վրա մենք տնկում ենք 3000 ծառ, բայց 40 տարի հետո այդ 1 հեկտարի վրա լավագույնը պահպանվելու է 700-ից 800 ծառ։ Այս տարի Հայ անտառը պետբյուջեով 170 հեկտար անտառ պատման աշխատանքներ էր նախաձեռնել։ Նոր ծառեր են տնկվել 6 անտառ տնտեսություններում, եւս 558 հեկտար տարածքում ծառատունկ են անում գործընկերների հետ համատեղ։ Սերմից մինչև տնկանյութ եւ անտառ տնկում իրականացվում Հայ անտառ պողակի ուժերով, հավաքված սերմացուն նախ անցնում է լաբորատոր փորձաքննություն, պիտանելիության ծնողունակության աստիճանը որոշվում է, այնուհետև գարնանը մեր ջերմոցային տնտեսություններում եւ տնկարաններում իրականացվում է ցանց, ջերմոցային տնտեսություններում տվյալ տարվա ցանցը աշնանը արդեն պատրաստ է լինում անտառպատման աշխատանքներում օգտագործվելու։ Հայ անտառը ջերմոցային 2 տնտեսություն ունի Հրազդանում ու Սիսիանում։ Պոակը սպասարկում է 342,000 անտառապատ հեկտար։ Կառավարության որոշմամբ տնտեսվարողները, որոնք անտառային տարածքում այլ գործունեությամբ են զբաղվում, պետք է փոխհատուցման ծառատունկ անեն տարածքի առնվազն կրկնապատիկի չափով։ Այս տարի աննախադեպ է 170 հեկտար բյուջեի շրջանակներում 25 հեկտար վնասի հատուցման եւ եւս 558 հեկտար ՄԱԿ-ի պարենի եւ գյուղատնտեսության կազմակերպության ծրագրի շրջանակներում դա կազմում է մոտավորապես 730 հեկտարից մի փոքր ավել, նման ծավալի անտառ տնկում Հայ անտառ պողակի ուժերով իրականացվող դեռևս չէր եղել։ Բացի Հայ անտառի հաստիկային աշխատողներից եւս 500 մարդ է ներգրաված անտառ տնկման աշխատանքներում։ Նրանց հետ սեզոնին պարբերաբար կնքվում են ծառայությունների մատուցման պայմանագրեր։ Այս աշնանը տնկվածների կպչողականությունը կորոշեն 1 տարի անց։ Այսօրվա տնկվածները անտառի օրենքով անտառ կդառնան 4 տասնամյակ հետո։ Վերջին ամիսներին թվային հարթակում խարդախությունների դեպքերը ավելացել են, կեղծ ներդրումային առաջարկներ, պետպաշտոնյաների անունից հաղորդագրություններ, հղումներ տարածվում են, թեմայի մասն ենք խոսելու տաղավարում, այստեղ է Հայաստանի տեղեկատվական համակարգերի գործակալության համակարգչային միջադեպերի արձագանքման ազգային թիմի ներկայացուցիչը Անահիտ Ավագյանը։ Անահիտ, ինչ են ցույց տալիս դիտարկումները, ինչ հիմնական մեթոդներով են թիրախավորվում հայկական օգտահաշիվները։
Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել հրավերի համար եւ անդրադառնալով ձեր հարցին նշեմ, որ այս պահին կիբերհանցագործության տարածված հիմնական մեթոդներից են SMS հաղորդագրությունները, որոնք ուղարկվում են քաղաքացիներին իբրև թե բանկերի անուններից։ Այս նամակներում հաճախ քաղաքացիներին ասվում է, թե իբրև իրենց անունով վարկ է ձևակերպվել մի կլորիկ գումարի, եւ եթե նրանք չեն այս վարկը ձևակերպողը կամ ցանկանում են այն չեղյալ համարել, ապա պետք է շտապ անցնեն այդ հաղորդագրությունում կցված հղումով եւ տեղեկացնեն բանկին այս մասին։ Բնականաբար բազմաթիվ քաղաքացիներ տեսնելով այս կլորիկ գումարը եւ խուճապի մատնվելով արագ բացում են հղումը եւ ուրեմն տալիս այն բոլոր տվյալները, որոնք իրենցից այդ պահին պահանջում են։ Այսինքն երևում է սովորական հեռախոսը համար, բայց նամակի բովանդակությունը մոտավորապես նշվում է, որ X բանկի անունից է։ Այո։ Եվ հենց այն պահին, երբ նրանք այդ տվյալները լրացնում են, կիբերհանցագործները վերցնում են այդ տվյալները եւ սրա միջոցով արդեն հասանելիություն են ստանում քաղաքացիների բանկային օգտահաշիվներին, այսինքն նրանց բանկային քարտերին, եւ իրենց ուզածի չափով արդեն գումար են փոխանցում իրենց իսկ հաշիվներին, վաճառելով բնականաբար ֆինանսական մեծ կորուստներ։ Մյուս մեթոդը, որ եւս նկատում ենք, որ տարածված է, քաղաքացիները հաճախ կատարում են հրապարակումներ որևէ ապրանքի վաճառքի հետ կապված։ Եվ իրենց հետ կիբերհանցագործները ձևանալով որպես քաղաքացիներ, ովքեր հետաքրքրված են այդ ապրանքը գնելով, հիմնականում կապի են դուրս գալիս նամակագրական հավելվածներով WhatsApp, Viber, Telegram եւ նորից խնդրում են իրենց բանկային քարտի տվյալները, որպեսզի կարողանան վճարել ապրանքի համար կամ էլեկտրոնային պայմանագիր կազմեն, որ ուրեմն առաքումը կազմակերպեն ապրանքի եւ նորից քաղաքացիները տալիս են այս տվյալները եւ ունենում ֆինանսական կորուստներ։ Ինչի վրա քաղաքացիները կարող են ուշադրություն դարձնել հասկանալու համար, որ հաղորդագրությունը, որոնք ստացել են կամ այն կապը, որը հաստատվել է ցանցային հարթակում, իրականում կեղծ է եւ ընդհանրապես գումար շորթելու միջոց ցանցայինների համար։ Եթե նամակը, հաղորդագրությունը կամ անգամ զանգը ձևանում են թե իբրև տվյալ բանկից է ուղարկվել, այստեղ առաջին քայլը, որ քաղաքացիները պետք է անեն, նախ հասկանալ իրոք այդ հաղորդագրությունը այն կառույցի կողմից է, որից ասվում է, որ այն ուղարկվել է։ Ինչպես սա կարող են անել, ուշադրություն դարձնելով այն հեռախոսահամարին կամ էլեկտրոնային հասցեին, որից այն ստացել են։ Կարելի է պարզապես բացել այդ կառույցի պաշտոնական կայքէջը միշտ նշվում է, չէ՞, նրանց պաշտոնական հեռախոսահամարն ու էլեկտրոնային հասցեն եւ համեմատելով հասկանալ։ Եվ երբեմն գուցե հաջողում են 1 թվի, 1 տարի, 1 կետի տարբերությամբ։ Բնականաբար, հատկապես էլեկտրոնային հասցեներում կարելի է շատ նման կարող է լինել։ Եվ հենց դրա համար, եթե մենք ուզում ենք եւս մեկ հավելյալ քայլով ճշգրտել, կարելի է պարզապես զանգել այդ պաշտոնական հեռախոսահամարով տվյալ կառույցին եւ ճշգրտել, արդյոք դուք եք այս հաղորդագրությունը կամ զանգը ուղարկել։ Երկրորդը, եթե նամակը իր մեջ պարունակում է լեզվական, քերականական, կետադրական սխալներ, ապա հավանաբար գործ ունենք կեղծիքի հետ, որովհետև բնականաբար պաշտոնական կառույցները ուշադրություն են դարձնում բովանդակությանը մինչև մեզ հետ կապ հաստատելը։ Մյուսը շտապողականության եւ խուճապի զգացողություն առաջացնելու տարրերն են։ Եթե օրինակ ասում են շտապ անցիր այս հղմամբ եւ տուր մեզ այս ինֆորմացիան, պաշտոնական կառույցները երբեք սահմանափակում չեն դնում քաղաքացիների առաջ նման քայլերը կատարելու համար։ Առավել եւս քաղաքացիներից չեն պահանջում իրենց անձնական կամ բանկային տվյալները նամակի հաղորդագրության միջոցով տրամադրել։ Ինչ նպատակ են հետապնդում ցանցայիններ, օրինակ պետ պաշտոնյաների անունից տարբեր նամակներ, հաղորդագրություններ, հայտարարություններ տարածելով։ Նպատակները տարբեր են։ Կոնկրետ ձեր նշված դեպքում նպատակը կարող է լինել օրինակ հեղինակության հետ խաղալը, այսինքն եթե մենք ստանում ենք նամակ եւ ենթադրում, կարծում, որ այս նամակը տվյալ կառույցից է կամ պաշտոնյայից է եւ այնուհետեւ իմանում, որ իրականում այդ նամակի հետևում կանգնած են կիբերհանցագործներ։ Այստեղ ոնց հասկանալ այն մարդն է, որը ներկայանում է, թե իրականում պրոֆիլի հետևում կան նույն հանցագործներ։ Հիմնականում քայլերը շատ նման են իրար։ Միշտ պետք է հիշել, որ պետական կառույցները եւ անձիկ մեզանից երբեք չեն ցանկանա, որ մեր ինֆորմացիան, անձնական տվյալները տրամադրենք, մեր գաղտնաբառը տրամադրենք եւ էլի բովանդակությանը ուշադրություն դարձնելով հաշտապողականության տարրերը եւ սխալները։ Մի ուրիշ գլխացավանք է միանգամից միլիոնատեր դառնալու այսպես հայտարարությունները, մարդիկ առաջարկում են դնել փոքրիկ գումար, մի քանի օր հետո մեծ գումարի տեր դառնալ, այստեղ ինչպես կարող են քաղաքացիները հասկանալ դրանք կեղծ են թե իրական։ Այստեղ շատ կարևոր է ուշադրություն դարձնել առաջարկներին։ Նրանք հիմնականում լինում են այսպես շատ գեղեցիկ փաթեթավորված։ Այսինքն, եթե մենք կարդում ենք որևէ առաջարկ,
որը այնքան լավն է, որ անիրական է թվում, ապա հավանաբար այն կեղծիք է։ Պետք է հասկանանք, որ երբեք որևէ պետական կառույց կամ անձ չի ցանկանա մեզ օրինակ տրամադրել անվճար iPhone վերջին հեռախոսը կամ ձեր ասածի պես կատարել փոքրիկ ներդրում եւ ունենալ մեծ աճ։ Այսինքն եթե անիրական են թվում, այստեղ նույնիսկ ունենք գործ կեղծիքի հետ։ Բացի սրանից, այս առաջարկները եւս հաճախ ունենում են այսպես շտապողականություն։ Եթե հենց հիմա սեղմես այս հղմանը, ապա կկարողանաս մասնակցել այսինչ բանին։ Թվում է թե մեր տվյալները ցանցում հիմա դարձել են շատ խոցելի։ Ինչպես քաղաքացիները կարող են անվտանգության մակարդակը բարձրացնել կամ բարձ, հասանելի, հասկանալի բանաձևեր։ Առաջինը ստուգելն է, ումից են այս ամենը եկել, բովանդակությանը շատ մեծ ուշադրություն դարձնելը։ Եթե կա որևէ հղում, եթե կա որևէ ֆայլ, որը ասվում է քաշենք, մինչև դրա վրա սեղմելը պարտադիր պետք է ծանոթանալ բովանդակությանը եւ հասկանալ ում հետ մենք այստեղ գործ ունենք։ Երկրորդը, որ շատ կարեւոր է, այն է, որ քաղաքացիները իրենց տարբեր օգտահաշիվների համար ունենան տարբեր գաղտնաբառեր։ Եթե փորձենք նաեւ մեկ շերտել ավելացնել, պաշտպանական, արդեն երկգործոն նույնականացում։ Ինքը սա կարող է մի փոքր բարդ թվալ, բայց իրականում պարզ է։ Հիմքում ընկած է երկրորդ գործոնի օգտագործումը, այսինքն բացի գաղտնաբառից, որպեսզի հաստատենք, որ սա իրոք մենք ենք, որպեսզի մեզ թույլ տան մտնել մեր օգտահաշիվ, երկրորդ գործոն ենք ներկայացնում։ Սա կարող է լինել մեր մատնահետքը, դեմքի սկանը կամ մեկանգամյա կոդ, որը ուղարկվում է մեր հեռախոսահամարին։ Այս դեպքում անգամ երբ կիբերհանցագործը ունի մեր գաղտնաբառը, նա միևնույն չի կարող մուտք գործել, որտեղ նա չունի մեր մատնահետքը կամ դեմքի սկանը։ Եվ քանի որ շատ կարևոր է, որ մեր քաղաքացիները այս մասին լինեն կիբեր իրազեկված, պաշտպանվելու համար, Հայաստանի տեղեկատվական համակարգերի գործակալությունը եւ ԲՏԱ նախարարությունը միասին համագործակցությամբ իրականացնում են կիբեր իրազեկման արշավ Հայաստանի աշակերտների շրջանում։ Եվ արդեն սրա շնորհիվ մենք ունենք 300 աշակերտ, որոնք ձեռք են բերել հիմնային կիբեր անվտանգության գիտելիքներ։ Անահիտ, շնորհակալ եմ հարցազրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Կայացավ հարցնում եք քաղաքացին հաղորդման հերթական թվով 7-րդ հաղորդումը։ Այս անգամ հարցերը պաշտպանության ոլորտից էին։ Կառավարության ու ազգային ժողովի համատեղ այս նախաձեռնության նպատակը քաղաքացիներին հուզող մտահոգող հարցերի մասին իմանալու եւս մեկ հարթակ ունենալն է։ Նախարարն ու ոլորտային падգամավորները հեռուստատեսային ձևաչափով անդրադարձել են 10 հարցի։ Նախապես տեսագրությամբ ստացված մյուս հարցերը, որոնք հրապարակման ենթակա չէին, ընդունվել են ի գիտություն ու ուղարկվել Պաշտպանության նախարարության համապատասխան ստորաբաժանումներ։ Հարցնում է քաղաքացին հաղորդաշարի 7-րդ թողարկումը նվիրված էր պաշտպանության ոլորտին։ Ծառայության պայմաններից մինչև անվտանգային հարցերի քննարկում քաղաքացիները հնարավորություն ունեին հարցերն ուղղելու հենց պաշտպանության նախարարին եւ հենց նրանից էլ ստանալու պատասխանը։ Շատ կարևոր է ֆորմատը, որովհետեւ կապի այս միջոցով մեզ թույլ է տալիս իմանալ հասարակության մտահոգությունների մասին, նրանց հուզող հարցերի մասին եւ իհարկե ուղիղ առաջին ձեռքից ստացած ինֆորմացիայի հիման վրա պարզաբանել մարդկանց, թե ինչ կերպ ենք մենք աշխատում կամ ինչպես ենք պատկերացնում իրենց բարձրացրած հարցերի լուծումները։ Հաղորդումն աստիճանաբար ավելի մեծ հնչեղություն է ստանում, հետևաբար ավելանում են նաև քաղաքացիներից ստացվող հարցերը։ Գործադիրից օրենսդիր Պաշտպանության նախարարն ու ազգային ժողովի падգամավորները հասցրել են հաղորդման ընթացքում մոտ 10 հարցի անդրադառնալ, սակայն չի նշանակում, թե անպատասխան կմնան եթերի ընթացքում չհնչածները։ Մեզ համար որպես կազմակերպիչներ արդեն բավական բարդ են լինում հարցերը ներառել հաղորդման մեջ, ինչու որտեղ գիտենք հաղորդումը ունի սահմանափակում եւ բնականաբար չենք կարող անսահմանաչափ քանակի հարցեր ներառել այդտեղ։ Իհարկե կան հարցեր, որոնք անվտանգային համատեքստում հնարավոր չէ բարձրաձայնել, բայց մեր պաշտոնյաները մաքսիմալ կերպով փորձել են անդրադառնալ համալիր կերպով բոլոր հարցերին եւ յուրաքանչյուր հարց ի վերջո ստանալու է իր պատասխանը։ Միգուցե որոշակի ժամկետների համատեքստում 1 շաբաթ, 1 ամիս, մի քանի ամիս հետո, բայց միևնույնն է, բոլոր հարցերը ստանալու են իրենց պատասխանները։ Հաճախ քաղաքացիներին հուզող հարցերի նման օրինակ քննարկումները հուշում են, թե ինչ ուղղությամբ պետք է տանել քաղաքականությունը կամ ինչ շտկումների փոփոխությունների կարիք կա։ Պաշտպանության ոլորտին վերաբերող հարցերի զգալի մասը պարտադիր զինվորական ծառայության ժամկետին էին վերաբերում։ Մեզ համար պարզ է դառնում, որ խորհրդարանում մեր կողմից քննարկված նախագիծը էապես հուզում է հասարակությանը։ Իհարկե ակնկալիքները երբեմն ավելին են, քան կառավարությունը կարող է իրեն թույլ տալ, բայց միևնույն ժամանակ այն հանգամանքը, որ դա հասարակության գոնե հարց տվողների գերակշիռ մասի մոտ այդ հարցը առաջնային էր,
Սա նշանակում է, որ մենք ճիշտ ճանապարհին ենք։ Պետք է կոչ անեմ մեր քաղաքացիներին հետևել Հայաստանի Հանրապետության կառավարության եւ ազգային ժողովի կողմից տարբեր հայտարարություններին եւ ակտիվորեն մասնակցել այս ձևաչափին։ Ինչու, որովհետեւ ի տարբերություն այլ ձևաչափերի այն հնարավորություն է տալիս մեզ շատ ուղիղ կերպով բարձրաձայնել հարցերը, խնդիրները, տարատեսակ առաջարկներ, որոնք կարող են ի վերջո հնարավորություն տալ արագ լուծել դրանք։ Հարցնում է քաղաքացին հաղորդաշարի հաջորդ թողարկմանն արդեն քաղաքացիները հնարավորություն կունենան տեսահարցերն ուղղելու ներքին գործերի ոլորտի պաշտոնյաներին։ Ծաղկաձորի գլխավոր մարզահամալիրն էլ հյուրընկալել էր վարչապետի գավաթ դպրոցականների լողի մրցաշարի եզրափակիչը։ Հանրապետության տարբեր մարզերի ու մայրաքաղաքի թիմերը պայքարել են լավագույնի տիտղոսին արժանանալու, խոշոր դրամական մրցանակային ֆոնդից իրենց բաժինը ստանալու համար։ 1000-ից ավելի աշակերտ է մասնակցել դպրոցականների շրջանում առաջին անգամ անցկացվող մրցման նախընտրական փուլերին։ Եզրափակիչ Ծաղկաձոր են հասել 128-ը։ Մրցատարածքի ջրերը մինչև եզրափակչի մեկնարկը, քանի դեռ խաղաղ են, մասնակիցների հույզերն են հախորն ու միավորող, բոլորն էլ եկել են հաղթելու։ Լողով զբաղվում եմ 5 տարի, եկել եմ այստեղ միայն հաղթանակի հետևից։ Եզրափակիչ փուլին ընդառաջ Շիրակցի կրտսեր խմբի լողորդները տևական ժամանակ օրը շատ վաղ են սկսել, լավ մարզավիճակում լինելու համար մեծ ջանքներ դրել, անտրտունջ պարապել։ Շաբաթական 6 օր, բացի կիրակի օրից։ Ժամը 6-ին առավոտվա։ Ավագ խմբի լողորդներն էլ նույն գրաֆիկով են պարապել, տարբեր դպրոցների ուժեղագույններով միավորվել, նպատակ են դրել մարզի անունը հաղթական հարթակից անպայման հնչեցնել։ Շատ համախմբված աշխատել ենք, պատրաստվել ենք այս մրցումներին եւ եկել ենք այստեղ հաղթանակի համար։ Ծաղկաձորի գլխավոր մարզահամալիրն է հյուրընկալել Հայաստանի Հանրապետության վարչապետի գավաթ դպրոցականների լողի մրցաշարի եզրափակիչ փուլի մասնակիցներին։ Երբ ժամանում են նաև վարչապետը, կառավարության ներկայացուցիչները մրցելու հաղթելու մղումներին արդեն լողավազանում ազատություն տալու ճիշտ ժամանակն է։ 1041 աշակերտ է մասնակցել դպրոցականների շրջանում առաջին անգամ անցկացվող վարչապետի գավաթ լողի մրցաշարի նախընտրական փուլերին։ Եզրափակչում են 128-ը երկու տարեքային խմբերով՝ 8-ից 12 տարեկան, 3-ից 6-րդ դասարաններ եւ 13-ից 17 տարեկան, 7-ից 12-րդցիներ։ Եզրափակչում մրցում են հավաքական թիմերով հանրապետության մարզերից ու Երևանից։ Յուրաքանչյուր թիմում 8 մասնակից է, 4 տղա, 4 աղջիկ, 50 մետր երկարությամբ լողավազանում կրտսերները հաղթահարելու են փոխանցումալողով յուրաքանչյուրը հենց 50 մետր, ավագները կրկնակի մրցատարածք ազատ ոճում։ Կրքերը թեժ են թե լողավազանում, թե լողավազանի շուրջ։ Կրտսերների պայքարում առաջինը լինելու ոգևորությունը Երևանի թիմինն է։ Ավագների պայքարում նույնպես հաջողությունը մայրաքաղաքի լողորդներինն է։ Հաղթանակ ենք ստանում Երևանը։ Էմոցիաները շատ են։ Այս հաղթանակը մեր բոլորի հաղթանակն է, ու ես շատ ուրախ եմ, որ մեր թիմային ենք, ու մենք մեկս մյուսին sense պատժշկա ենք անում, ձենս կտրվել է։ Ու շատ շնորհակալ եմ նաև մեր բոլոր մարզիչներին, որ մեր համար ջանք ու եռանց չեն խնայում, ու ամեն առօր ժամը 6-ից մեր հետ պարապում են։ Երկրորդ պատվավոր հաղթանակը երկու տարիքային խմբերում էլ արդեն Գյումրուն է։ Կոտայքի փոքրերը 3-րդ տեղում են, ավագների եռյակը եզրափակում է լոռին։ Մրցապայքարից հետո էմոցիաները երբ փոքր-ինչ հանդարտվում են, պատվո հարթակին բարձրանալու ու պարգևներ ստանալու հանդիսավոր պահն է՝ գավաթներ, մեդալներ ու դրամական։ 4 միլիոն դրամ առաջին տեղ գրաված թիմերին, 2.5 միլիոն երկրորդ եւ 1.5 միլիոն երրորդ։ Գումարը համամասնության բաժանվելու է հավաքական թիմի անդամների դպրոցների միջև մարզական ենթակառուցվածքների բարելավման նոր գույք ձեռք բերելու համար։ Դրամական պարգև ունեն նաև հաղթող աշակերտները եւ մարզիչները։ Շնորհավորական ելույթում վարչապետը նախանկեղծանում է մրցաշարի արդյունքներն անակնկալ չէին, հաղթելու հավանականությունը նախ այն թիմի աշակերտներին է, որոնք հնարավորություն ունեն լողավազաններ հաճախել, մարզվել, ու մի քիչ մեղավորության զգացողություն կա այն երեխաների համար, որոնք իրենց բնակավայրերում այդ հնարավորությունները չունեն։ Ես ուզում եմ մենք այս փուլում ծափահարենք բոլոր այդ երեխաներին, ովքեր եկան եւ այսօրվա մեր իրադարձությունը դարձեցին իրականություն, այս խնդիրների հետ առնչվելիս է, որ գույքագրում ենք մեր խնդիրները։ Բայց լավ լուրն է նա, որ մենք արդեն այդ քաղաքական որոշումը կայացրել ենք, որ
մեր բոլոր խոշորացված համայնքներում առնվազն 25 մետրանոց լողավազան պետքա լինի։ Մարզաձևերի մեծ մասը լողը հատկապես կապված է ենթակառուցվածքների հետ։ Կա լողավազան, կա արդյունք, չկա լողավազան, չկա արդյունք։ Չնայած հնարավորությունների անհամաչափ աշխատությանը վարչապետը կարևոր է համարում, որ մրցաշարը կայացավ ու չհետաձգվեց։ Մենք չենք պատրաստվում մեր խնդիրների, մեր ճանաչածի առաջ խեղճանալ, կանգնել, շիվարած։ Մենք պատրաստվում ենք առաջ շարժվել եւ մենք առաջ ենք շարժվում։ Եվ մյուս կողմից ես հույս ունեմ, որ այսօրվա ձեր առաջին տեղը Հայաստանի Հանրապետությունում կլրացվի միջազգային մրցաշարերի պարգևատրման հարթակներին ձեր ներկայությամբ։ Այս մրցապայքարում պարտվողներ չկան, քանի որ թիմային ոգին բոլորին մղեց մինչև վերջ պայքարը շարունակել։ Աշակերտուհիներից մեկը Սյունիքի թիմից էր որ կեսից վատ զգաց, բայց դուրս չեկավ։ Այսա թիմային ոգին, որպեսզի իր թիմը մրցելույթը ավարտի։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել այդ ջանքի համար եւ շնորհավորել այդ ջանքի համար, որովհետեւ ամենաուժեղ հաղթանակը նա է, որ մարդը տանում է ինքը իր դժվարությունների նկատմամբ եւ կարողանում է իր դժվարությունները հաղթահարել։ Հայաստանի վերափոխման մինչև 2050 թվականի ռազմավարությամբ խնդիր է դրված նվաճել 25 օլիմպիական ոսկե մեդալ։ Վարչապետը հուսով է, որ այդ մեդալներից առնվազն մեկը կլինի լողից։ Դուք դիտում եք հրապարակումը, շնորհակալություն ուշադրության համար։ Մեր բոլոր հաղորդումները հասանելի են YouTube-ում, Armgov-ում, իսկ մեր եթերային հաջորդ հանդիպումը մեկ շաբաթից է։